Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը ամենշաբաթյա գործակարգավարական խորհրդակցության ժամանակ կրկնեց արդեն մեկ անգամ տված հանձնարարականը՝ բակային հատվածներում չտեղադրել ցերեկային լուսատուներ։ Միջազգային փորձը ասում է, որ բակային հատվածներում ավելի հանգիստ լուսավորություն է պետք եւ այդ ցերեկային լուսավորությունը չպետք է լինի, որպեսզի ընդհանուր միջավայրը չխաթարվի եւ հետեւապես եկեք փորձենք հասկանալ ինչպես են կանոն պարոն Հովանիսյան, որպես այն ինչ որ ասել եմ ուղղակի իրականացվի։ Երկաղլույս ընկերության տնօրենը մինչև այդ զեկուցեց, որ ապրիլին տեղադրվել է 881 LED տեսակի լուսատու եւ դրանց 90%-ը բակային հատվածներում։ Հիմնադրում այն լուսատուները փոխարինվել են նոր LED տեսակի լուսատուներով եւ 4000 Kelvin են իրանք ձեռք են բերվել անցյալ տարի, այսինքն նոր մրցույթը այս տարի դրվելու դեպքում կտեղադրվի 3000 Kelvin։ Բարձր ջերմաստիճանի 7500 չօգտագործված լուսատու դեռ կա։ Ավինյանն առաջարկեց ուժեղ լուսատուները բակերից տեղափոխել այն փողոցներ, որտեղ լուսավորության արդիականացման խնդիր կա։ LED տեսակի լուսատուները, որոնք ուղղակի տեղադրվում են բակային հատվածում եւ փողոցում, էականորեն տարբեր են։ Դրա համար ենք մենք շարունակում այդ աշխատանքը, թե չէ չենք։ Եկեք չշարունակենք, պարոն Թևոսյան, դա սխալ տեսակի արվող աշխատանքա, պետք չի անել։ Եկեք դնենք, չգիտեմ, աճուրդով վաճառենք այդ գնաց լուսատուները, եթե բակերի համար նախատեսված միայն գնենք, այն ինչը որ ավելի ցածր կելվինով։ Երևանի ավտոբուս ընկերության ղեկավարը զեկուցեց, որ իրենց սպասարկած 67 երթուղիներում աշխատել է 3631 շարժակազմ, նախատեսված 3816-ի փոխարեն։ Ինչպես ավանդաբար, տարբերությունը հիմնականում կապված է Հագեր Մագնիշի և Գազել Սիթի միկրոավտոբուսների պակաս քանակով երթուղի դուրս գալու հետ։ Տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային 35 պատահար, մեկ ուղևոր ստացել է մարմնական վնասվածք, ավտոբուսի մեջ ընկել է հեռախոսով խոսելուց, ոտքի կոտրվածք է ստացել, հիվանդանոցում է գտնում։ Մետրոպոլիտենի տնօրենը զեկուցեց, այսօրվանից մետրոն կաշխատի 1 ժամ ավելի երկար, մինչև կեսգիշեր։ Տեղեկացրեց նաև, որ 3 վագոնանի 1 շարժակազմի հիմնավոր վերանորոգումն արդեն ավարտել են, 4 ամսվա դադարից հետո այն շահագործման կհանձնվի հաջորդ երկու շաբթի։ 6 շարժակազմ նորից ունենք, որ պետք է վերանորոգման ենթարկվի։ Շատ բարի։ Նաև ուզում եմ պարոն քաղաքապետ տեղեկացնեմ, որ 22 թվականից մինչև այսօր մոտավորապես 900 միլիոն դրամի ձեռք ենք բերել անվազույգեր, որը 16 թվականից մինչև 2022 թվականը ձեռք բերում չի եղել։ Քանի շարժակազմ ենք հիմնանորոգել 22 թվականից։ Հիմնանորոգել ենք մոտավորապես 11 շարժակազմ։ Էրեբունի վարչական շրջանի ղեկավարից Ավինյանը հետաքրքրվեց, թե ինչ աշխատանք է արվել նախորդ շաբաթ ողջաբերդի հատվածում տեղի ունեցած փլուզման տարածքում։ 2022-ին տրված թույլտվության հիման վրա այստեղ հասարակական նշանակության շինություն է կառուցվում, որի ընթացքում էլ վնասվել էր մոտակայքում գտնվող ջրատարի հենապատը և հանգեցրել մասնակի փլուզման։ Աշխատանք թե այդ քաղաքացու կողմից շարունակվում է, բայց ցավոք սրտի շաբաթը ունեցանք որոշակի ճանապարհի փլուզում մոտ 2 մետր։ Հիմա նորից այդ աշխատանքները շարունակվում է, 50 փողոցը մենք սահմանազատել ենք, որպեսզի շարժ կարողանանք դադարեցնել, որ ավելորդ ուտադրենք, խուսափենք։ Տներ չեն վնասվել, չէ՞։ Վերահսկողության վարչությանը հանձնարարվել էր ուսումնասիրել շինթույլտվության նորմերին համապատասխանելուց մինչև փլուզման պատճառներ։ Դուք սկսել եք հետազոտությունը հասկանալու համար հիմքերը։ Այո, պարոն քաղաքապետ, ընթացքի մեջ է ուսումնասիրությունները, եթե թույլ կտավ, մի շաբաթ ամբողջական զեկույցի տեսքով կներկայացվի։ Ներկայացվեց էլեկտրոնային GIS համակարգը, որով քաղաքապետարանը պետք է կազմակերպի քաղաքաշինական ծրագրերը, այդ թվում տարբեր աղբյուրներից համադրելով տարածական տվյալներ։ Կոնկրետ այս օրինակով նշված շինհրապարակում հնարավոր է դիտարկել տվյալ հողակտորի կադաստրային սահմանները, նպատակային նշանակությունը և այլ տվյալներ։ Օրինակ այստեղ երևում է, թե ինչպես են ներկայացվում նշված տարածքում տրամադրված կառուցապատման թույլտվությունները և դրա այլ տվյալները։ Քաղաքապետի գնահատմամբ այս գործիքը հեղափոխական է լայն հնարավորություններ ստեղծելու իրենց աշխատանքը դյուրին, իսկ տեղեկատվությունը երևանցիներին ավելի հասանելի դարձնելու համար։ Աննա Զախարյան, Լուրեր։